Շնորհակալություն խորհրդանական լսումների հարգելի կազմակերպիչներ, մասնակիցներ։ Նպատակարմար եմ գտում անդրադառնալ մի հարցադրման, թե որքանով է այսօրվա նախաձեռնության եդրա արդյունքում ընդունվելիք հայտարարության իրավաքաղաքական արժեքը մեծ։ Արդյոք սա հերթականային հայտարարությունը չէ, որ մենք սովորաբար ընկալում ենք ոչ այնքան համարժեք ստեղծված իրավիճակին, թե իսկապես ունի բավականին լուրջ իրավաքաղաքական նշանակություն, իմ խորին համոզմամբ ունի։ Շնորհակալություն, իմ խորին համոզմամբ ունի, և այստեղ հնչած հարցադրումները դերևս հենց դրա մասին էին վկայում, թե արդյոք չենք ուշանում, որտեղ կարող է ժամանակական ընթացքում փաստաթուղթ ստորագրվել, արդյոք մենք տեղակենք այդ փաստաթուղթի բովանդակությանը և այլն և այլն։ Ինձ համար, որպես իրավաբան, այս հարցադրումները կներեք այնքան էական նշանակություն չունեն։ Ինչի՞, որովհետև եթե ուշադիր մեկ անգամ եւս նայեք հայտարարության ներածական մասի եկետը, շատ հստակ ամրագրված է, որ որևէ միջազգային իրավական փաստաթուղթ ստորագրելուց հետո իրավական ուժ ձեռք չի բերում, չի կարող կիրառվել։ Դրանից հետո պետք է սահմանադրական դատան անդրադառնա, որոշում կայացնի սահմանադրականության առնչությամբ, եթե արդեն երբ իրավական ասպեկտը կքննարկվի, ազգային ժողովը կանդրադառնա արդեն զուտ քաղաքական ասպեկտին։ Այն օր դրանից հետո այս բնույթի միջազգային փաստաթղթերը ձեռք կբերեն իրավական նշանակություն, կարող են իրավական հետևանքներ ունենալ։ Իհարկե, դե ֆակտո մենք ունեցել ենք այլ իրավիճակ, բզգոն այս պահից պետք է ընկալենք, որ հենց այս հայտարարության իմաստը, վեկտորը հենց այն է, որ թարգմանվի անհրաժեշտ լեզուներով և ներկայացվի բոլոր այն կազմակերպություններին միջազգային, այն պաշտոնյաներին, որոնք ներգրաված են բանակցային գործընթացի մեջ, և ելակետ ընդունեն այն, որ ստորագրելուց հետո որևէ միջազգային փաստաթուղթ չի գործելու, չի կարող կիրառվել, դահակասելու է մեր երկրը և ոչ միայն մեր երկրի սահմանադրությանը, որտեղ սա համընդհանուր միջազգային չափանիշ է։ Իհարկե սա մտահոգություն է, բայց կարծում եմ, որ այս մտահոգությունը լուծել հնարավոր է։ Սա ամրագրված է մեր սահմանադրության 16-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով առնվազն, քանի որ քաղաքական և ռազմական բնույթ ունեցող յուրաքանչյուր միջազգային պայմանագիր պարտադիր պետք է անցնի վավերացման գործընթաց։ Ես չեմ էլ կասկածում, որ հետագա զարգացումները կարող են հանգեցնել մի այնպիսի իրավիճակի, որ միջազգային պայմանագրերում ներառվեն նաև տարածքի փոփոխության հարց։ Սա նշանակում է, որ առավել եւս կիրառության մեջ պետք է դրվի սահմանադրության 205-րդ հոդվածի առաջին մասը, համաձայն որի պետք է այս հարցերը քննարկման առարկա դառնան հանրաքվեով։ Դարձյալ տեսնում եք, որ ստորագրությունը ընդամենը նախնական մի կարևոր, բայց ոչ վերջնական գործընթաց է, և չի կարելի սահմանափակվել, հետևություններ անել, որ եթե ստորագրվեց, ուրեմն ամեն ինչ ավարտված է, ուշացրել ենք, չեն կարող սա քննարկման առարկա դարձնել։ Երևի թե մեր սխալը հենց այդտեղ, որ մենք սահմանափակում ենք այս նախնական մոտեցումներով և սխալ ճանապարհով ենք գնում, իջդեռ, ինչպես արդեն ասացի, դա խիստ անհրաժեշտ է սահմանադրականության տեսանկյունից։ 100 տարի առաջ ստորագրված միջազգային պայմանագրերը առ այսօր քննարկվում են, վիճարկվում են, որքանով է պահպանվել դրանց ստորագրման կնքման կարգը։ Դուք ինչ երաշխիք ունեք, որ դա չի լինելու մեկ տարի հետո արդեն այս պայմանագրերի առնչությամբ։ Եթե տաստված հաջողվի մեզ անգամ ունենալու շատ հրաշալի փոխշահույթության սկզբունքին, ինչ ամրագրված է սահմանադրության 13-րդ հոդվածում պայմանագիր, մենք կարող ենք ընդհանրույթ իրավիճակում հայտնվել, եթե չկարողանանք պահպանել այս ողջ գործընթացը, պարզապես ստորագրել ու ենթադրել, որ արդեն իրավական ուժ ունի։ Հաշվի առնելու ժամանակի սղությունը մի հարց էլ անդրադառնամ, տեքստը երբ ընթերցվեց, պարոն Սաղաթելյան այդտեղ մի միտք չհնչեց, կամ վերանայել եք, կամ ուղղակի միգուցե որ ավարակարդացեք, անցակ այդ հատվածը, խոսքը վերաբերում էր Թուրքիայի ներգրավվածությանը միջազգային դատականացիաներում։ Սա շատ խիստ եմ կարևորում, որովհետև եթե մենք պաշտոնապես հայտարարում ենք, իսկ դա հայտարարում են նաև իշխանության ներկայացները, Թուրքիան ոչ թե աջակցել է, այլ եղել է պատերազմական գործողությունների ակտիվ մասնակից, և բնականաբար խոսում են նաև Վարսկան Աղբեկիչների ներգրավվածության մասին անմիջապես իրենց կողմից, ապա հարց է առաջանում, մենք սա պետք է արձանագրենք և կարողանանք հասանելի դարձնել բոլոր այն կառույցներին, որոնց մասին խոսում ենք, թե պարզապես դա հայտարարում ենք ու ավարտում է։ Հետևը ես կարաջարկեի մասնավորապես իշխանություններին, եթե դուք դատական գործընթացները կսկսում Ադրբեջանի դեմ, ձեր քայլերը որպեսի դառնան առավել իրավաչափ տրամաբանական ողջամիտ, նույնը պետք է անել Թուրքիայի առնչությամբ։
սա ոչ թե չգիտեմ բարեկամաբար կամ թշնամաբար տրամադրվածության մասն, դրանք կենսական հարթության ընդհանուր հարցադրումներ են։ Խոսքը հետևյալի մասն է, եթե որևէ պետություն ակնկալում է միջազգային գործընթացների մեջ ներգրավել, բանակցությունների մեջ ներգրավել, մենք պետք է հասկանանք, գործ ունենք պետության հետ, որը կարող է լինել պարզապես միջնորդական առաքելություն իրականացնող, թե հենց ինքը ակտիվ մասնակիցներից է եւ երբեւե չէր կարող հարցը քննարկել բոլորովին այլ ասպեկտով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, տեքստի այդ հատվածի հետ կապված որոշակի վերապահում կար, պատրաստ ենք քննարկելու։